Of the circle jaw, so the arm came RTV. Okay, so casting top and high. Top and devil, graphical part of side. Jet to parage down the middle. Graphical part of side. Բաքի հրաշք խաղա, խաշտ խաղացեք, ամենակարևորը ինտերնետով չի, անցամբ մի թոպ երկու եղ տեղեք խաղա։ Թոպը չոս տեղ, թոպ երկու տեղում սա է, Ravel Stars, որ այդ չտայտին, ու ստեղ շուջուղով լավներ լինում է։ Ես ընկերներ համար ստեպիլի մացուշտանի։ Ես ընկերներ համար ստեպիլի մացուշտանի։
կարծում վախեցանքն լավտ է այդ օրվանից, այսքան էր հավաքում, լայք եք դուրս գալու մյուս մասը։